Բարև ձեզ, Արարատ հեռուստային գերության եթերում շտապ օգնություն հաղորդաշարն է բազմաթիվ հիվանդությունների և միակ առողջության մասին։ Հարգելի հեռուստադիտողներ, 54-89-34 մեր հեռախոսահամարն է, կարծում եմ շատերիդ լավ ծանոթ, և շտապ օգնություն շնիկ arat.tv.am մեր էլեկտրոնային փոստի հասցեն։ Ամբողջ հաղորդման ընթացքում դուք կարող եք զանգահարել, գրել և ուղել ձեր հարցը այսօրվա մեր հյուրին, իսկ այսօր խոսելու ենք հոգեկան առողջության մասին, որովհետև հոկտեմբերի 10-ը գալիք շաբաթ օրը նշվելու է որպես հոգեկան առողջության համաշխարային օր, նույնիսկ չգիտեմ նշվել բառը որքան տեղին է այստեղ, եւ այս առիթով մենք տաղավար ենք հրավիրել Հայկական Հոգեբուժական Ասոցիացիայի նախագահ, Համաշխարային Հոգեբուժական Ասոցիացիայի պատվավոր անդամ եւ ֆինանսական քարտուղար Արմեն Սողոյանին, բայց հարցազրույցը փոքր ծանոցումից հետո։ Հոգեկան առողջության համաշխարհային ֆեդերացիայի նախաձեռնությամբ 1992 թվականից հոկտեմբերի 10-ը նշվում է որպես հոգեկան առողջության համաշխարհային օր։ Սա մի առիթ է մեկ անգամ ևս բարձրացնելու հոգեկան առողջության խնդիրներ ունեցող մարդկանց հարցերը, առաջարկելու միջոցներ նրանց բուժումն ու վերականգնումը կազմակերպելու համար։ Իսկ նման մարդիկ աշխարհում շատ են։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով մոտ 450 միլիոն։ Արևմտյան երկրներում յուրաքանչյուր 7-րդ բնակիչ պարանոյա կամ շիզոֆրենիա ունի, հակված է դեպրեսիա կամ ալկոհոլիզմի։ Սրանք իրավիճակներ են, որ բերում են հանցագործությունների և ինքնասպանությունների։ Հոգեկանի շեղումներ ունեցող մարդկանց մեծամասնությանը, սակայն, հասանելի չեն բուժման ծառայությունները։ Համաշխարհային ֆեդերացիայի խնդիրն է նվազեցնել հոգեկան առողջության խնդիրներն առաջ բերող գործոնների ազդեցությունը։ Դրանք ամենատարբեր ստրեսներն են, որոնք առաջ են գալիս ինֆորմացիոն գերծանրաբեռնվածությունից, երկրի քաղաքական ու տնտեսական ճգնաժամերից և նույնիսկ ամենաչնչին պատճառներից, ասենք, անհարմարավետ տրանսպորտից կամ տհաճ մարդու հետ շփումից։ Ինչպիսին է հոգեկան առողջության վիճակը Հայաստանում, որոնք են մեզ մոտ այս ոլորտի ամենակարևոր խնդիրները ու ինչ է արվում դրանց լուծման համար։ Եվ այսպես շտապ օգնության տաղավարում Հայկական Հոգեբուժական Ասոցիացիայի նախագահ Արմեն Սողոյանն է, և մենք խոսում ենք հոգեկան առողջության մասին։ Բարև ձեզ, պարոն Սողոյան։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք և կրկին հյուր եկաք մեզ, այս անգամ ձեր մասնագիտական, բժշկական մասնագիտական թեմայով, դուք հոգեբուժ եք։ Պարոն Սողոյան, նախ մի շտկում։ Ես օգտագործեցի նշել բառը, բայց երևի թե հենց տեղին էր տոնել բառն է այս դեպքում, որից խուսափում են մասնագետները, որովհետև իրականում սա առիթ է զուտ ինֆորմացնելու, մարդկանց տեղեկացնելու, ամսի 10-ին ինչ է կատարվելու։ Ընդհանրապես տեղին է օգտագործել նշել բառը, որովհետև ընդունված է, որ այդ օրը նշվում է հոգեկան առողջության օրը, որի նպատակն է օրվա խորհուրդն է մարդկանց, հասարակությանը, քաղաքականություն կերտողներին, հիվանդների հարազատներին, բոլորին մեկ անգամ ևս իրազեկել հոգեկան առողջության խնդիրների վերաբերյալ։ Կան երկրներ, որոնք օրենքով արդեն հաստատել են այդ օրը որպես նշելու օր։ Կան երկրներ, որ Միացյալ Նահանգները սենատի որոշմամբ մեկ շաբաթը հայտարարում է հոգեկան առողջության մեկ շաբաթ։ Մեր Հայկական Հոգեբուժական Ասոցիացիան այս էլ 4-5-րդ տարին է հայտարարում է հոկտեմբերը որպես հոգեկան առողջության մի ամսյակ, և այդ ամսվա ընթացքում բազմաթիվ միջոցառումներ են լինում, որոնց այս տարվա համար կոնկրետ կասեք, թե ինչ է արդեն նախատեսված և ինչ է սկսել։ Նախատեսված է և արդեն որոշ բաներ արվել են, մնացած բաները կարվեն, ասենք, թե առաջինը ամսի 1-ին իրականացվեց որպես կազմակերպիչ Հայկ Խաչատուր Աբովյանի անվան Երևանի պետական մանկավարժական համալսարաններ կազմակերպել էր ներառական կրթության վերաբերյալ գիտաժողով միջազգային, որը բավական մեծ հաջողությամբ ընթացավ։ Ամսի 1-ին բացվեց Recovery College-ի մեկնարկը, որը նոր նախաձեռնություն է ուղված և հոգեկան խանգարում ունեցողներին և նրանց, ովքեր հետաքրքրված են հոգեկան խնդիրներով։ Այնուհետև ամսի 9-ին և 12-ին անսալով համաշխարհային սոցիալական հոգեբուժական ասոցիացիայի կոչին
հայկական հոգեբուժական ասոցիացիայի հետ համագործակցող մասնավոր հոգեկան առողջության կազմակերպությունները բաց դռների օրեր են հայտարարում։ Այսինքն ամսի 9-ին և 12-ին, քանի որ պետական կազմակերպությունները, որոնք պետական պատվերով են աշխատում, նրանց դռները միշտ են բաց բոլորի առջև, այսինքն անվճար է այնտեղ խորհրդատվություն, իսկ մասնավոր կազմակերպությունները մատուցում են վճարովի ծառայություններ, մեր հետ համագործակցող կազմակերպությունները միացել են մեր կոչին, դրանք են հոգեբուժական ծառայություն նաև մատուցող Maple Leafs հայ-կանադական կլինիկան, որը պոլիկլինիկա է, որը ունի նաև հոգեբուժական ծառայություն և համաձայնվել է ամսի 9-ին և 12-ին իրականացնել անվճար կոնսուլտացիաներ բոլոր դիմողների համար և հոգեբանական ծառայություններ մատուցող հոգեսոցիալական կարգավորման կենտրոնը և ինտրահոգեկան առողջության կենտրոնը նույնպես միացել են մեր կոչին և այդ երկու օրերին բոլոր դիմողները սպասարկվելու են անվճար, այսինքն որևէ մեկ նրանցից կոնսուլտացիա համար գումար չի պահանջելու այդ կազմակերպություններում։ Հաջորդը, հոգեսոցիալական կարգավորման կենտրոնը կազմակերպում է ամբողջ ամսվա ընթացքում անվճար տրեյնինգներ հղիների հոգեբանական աջակցության համար, ցանկացողները կարող են դիմել 54-47-77 հեռախոսահամարով, կարող են ճշտել օրերը, ժամերը, գնան մասնակցեն առանց գումարի։ Հաջորդը, Ղարաբաղում կազմակերպվում է հայկական հոգեբուժական ասոցիացիա և Ղարաբաղի հոգեբուժների և հոգեբանների ասոցիացիա և Էմպաթիա հոգեսոցիալական կարգավորման կենտրոնի կողմից սեմինար և գիտաժողով, ընդ որում Ղարաբաղի Էմպաթիան նույնպես միացել է մեր կոչին, այս և 9-ին և 12-ին անվճար կոնսուլտացիաներ անելու, բնականաբար Ղարաբաղում, բայց ով որ կդիմի կապչունի անկախ իր բնակության։ Փաստորեն մի շարք միջոցառումներ, որ շարունակություններ էլ կան նաև, և շատ կարևորում ենք մենք հոկտեմբերի 23-ից 25-ը պետական համալսարանի սոցիոլոգիա և հոգեբանության ֆակուլտետի հետ միասին կազմակերպվում է գիտաժողով, այդ թվում հայկական հոգեբուժական ասոցիացիայի երկամյա գիտաժողովը, որը համաշխարհային հոգեբուժական ասոցիացիայի հետ համատեղ է և որի շրջանակներում շատ կարևոր սիմպոզիում է լինելու առողջապահության համաշխարհային կազմակերպության, Եվրոպայի հոգեկան առողջության ծառայության պատասխանատուն է այստեղ լինելու և այդ մի սեսիան նվիրված է լինելու Հայաստանում ընթացող բարեփոխումներին։ Նաև իրականացվելու է ընթացքում տարբեր մամուլի ասուլիսներ, հանդիպումներ, իրականացվելու է ԶԼՄ-ների մոնիտորինգ, որի ընթացքում ամփոփիչ ասուլիսում մենք միգուցե ներկայացնենք այն ԶԼՄ-ներին, որոնց կայքերը այցելելը վտանգավոր է հոգեկան առողջության համար, որովհետև նրանք ինտերեկատվության հետ համեմված նաև այն տեսակի բացասական տեղեկատվություն են ներկայացնում քաղաքացիներին, որոնք բացի հոգեկան առողջության վրա բացասաբար ազդելուց որևէ օգտակար բան չեն տալիս մարդկանց։ Շատ հետաքրքիր նախաձեռնություն է, կարծում եմ իսկապես շատերին կհետաքրքրի։ Իհարկե մարդիկ երբեմն մազոխիստական մոտեցում ունեն, հատկապես բացում և դիտում են նման կարգի տեսանյութերը կամ կարդում են այդ տեքստային նյութերը։ Շատ ճիշտ եք ասում, բայց ոչ թե մազոխիստական ձգտում է, յուրաքանչյուր մարդու մեջ կա ձգտում ստանալու և դրական տեղեկատվություն և բացասական տեղեկատվություն, այդ երկուսն էլ իրար հավասար ձեր ձեռքի տված գնում են, և եթե վերնագիրը լինում է բավական գրավիչ, թեկուս չակերտներում գրավիչ, այսինքն անգամ ինչքան անհեթեթ է լինում, այնքան էլի ցանկություն է առաջանում մտնել և տեսնելու, ինչը որևէ օգուտ չտալով ժամանակի կորուստ է ազդում է մարդկանց հոգեկան առողջության վրա։ Աստիճանաբար պետք է մեր քաղաքացիները սովորեն, ոնց որ կհիշեք, ժամանակին բավական լուրջ խնդիրներ էին մարդիկ ունենում, երբ որ էլեկտրոնային փոստով տարբեր տեսակի գայթակղիչ առաջարկություն, դուք շահել եք $1,000,000 ժառանգություն եք ստացել, և այն միամիտները սկզբնական շրջանում, որոնք հետևում էին այդ խորհուրդներին, ունենում էին լուրջ ֆինանսական խնդիրներ, բայց հիմա ցանկացած մարդով ստանում է անհեթեթ գայթակղիչ առաջարկություն, միանգամից առանց բացելու ջնջման, նույն ձևի, եթե այսպես շարունակվի, ապա մեր քաղաքացիները կսկսեն վերնագրից դատելով հասկանալ, որ դա անհեթեթ տեղեկատվություն է, չի կարող իրականում այդ տեսակի բան լինել, կամ եթե եղել է որևէ օգուտ չկա, չեն դիտի այդ տեղեկատվությունը։ Բայց մեկ բան է, երբ նման նամակ ստանում ես ինչ-որ անորոշ հասցեից, մեկ բան է, երբ լրատվամիջոց է ներկայացնում քեզ այդ տեղեկատվությունը, և օրինակ ինձ վրա, որպես մարդ չափազանց վատ ազդեցությունն են ունենում նման նյութերը, երբ թեկուզ մեր հայրենակից հանրահայտ մարդիկ մահանում են, աստված նրանց հոգին լուսավոր պահի, բայց տեղադրում են այդ կադրերը ամբողջությամբ, մահացած մարդու կադրը, դա կարծում եմ լրագրողական տեսակետից ամենամեծ էթիկական
Շատ ճիշտ եք ասում, նույնը լինում է նաև։ Բայց դիտումների առումով այդ նյութերը իհարկե ունենում են մեծ։ Ասացինք, դաժան տեսարանները դիտելու ներքին ցանկություն յուրաքանչյուր մարդու մեջ կա, բայց գիտակից մարդիկ, առավել ևս լրագրողները, որոնք մտավորականության ներկայացուցիչներ են, պետք է իմանան, որ այդ ձգտումը սնելը շատ վտանգավոր է և քաղաքացիների համար, և այդ տեղեկատվությունը տարածելու համար, և մարդկանց համար ընդհանրապես։ Այդ պատճառով մեր ասոցիացիան հանդես եկավ օգոստոս ամսին կոչով ուղված ԶԼՄ-ներին, որպեսի լուսաբանելիս տվյալ նման դեպքերը զերծ մնան այն տեսակի լուսաբանումներից, որոնք վտանգավոր են լինում մարդկանց հոգեկան առողջության համար։ Հիմա մենք կիրականացնենք մոնիտորինգ, կհրապարակենք արդյունքները, և եթե հետևողական աշխատանք մենք նախատեսել ենք աշխատել նաև Երևանի մամուլի ակումբի հետ, նաև պետական կազմակերպությունների հետ, առողջապահության նախարարության կողմից կան նախաձեռնություն, քանի որ հոգեկան առողջության ոլորտը գործնական առումով առողջապահական խնդիր է, ներգրավելու նման գործընթացների մեջ, և եթե որոշ աշխատանքները, բարի հորդորները, ընդհանուր տեղեկատվության ներկայացնելը բավարար չլինի, ապա մենք հետևողական աշխատանք կսկսենք տանել բոյկոտելու այն ԶԼՄ-ներին, որոնք տեղեկատվության փոխարեն աղբեն մատուցում մեր քաղաքացիներին, ինչ տեսքով, որ դա փաթեթավորված լինի։ Եվ դա ի նպաստ կլինի ոչ միայն հոգեկան խնդիր ունեցողներին արդեն, այլ այն մարդկանց, ովքեր կարող են շատ ճիշտ եք ասում, Կարինե ջան, ու այստեղ միանգամից ես անցում կատարենք, որն է տարբերությունը հոգեկան առողջության և հոգեկան խնդիրների միջև, հոգեկան առողջության ծառայությունների և հոգեբուժական ծառայությունների։ Այն է, որ հոգեկան առողջությունը դա միայն հոգեկան խանգարումների բացակայությունը չէ, դա հոգեկան լավակեցությունն է, որը մարդուն հնարավորություն է տալիս իրականացնել այն, ինչը որ ինքը մտածում է, լիակատար ներգրավել հասարակության մեջ ֆիզիկական, սոցիալական և հոգեկան լավակեցությունն է, այսինքն միայն հիվանդությունների բացակայությունը չէ, հետևաբար հոգեկան առողջության ծառայություններ և հոգեկան առողջության պահպանում ասածը չի վերաբերում միայն հոգեկան խանգարում ունեցող մարդկանց։ Երբ որ մարդը ունի այս կամ այն հոգեկան խանգարումը, նրանով զբաղվում են հոգեբուժները կամ հոգեբանները կամ հոգեթերապևտները կամ այլ մասնագետները, որոնց խնդիր ունեցող մարդկանց հետ աշխատելն է։ Բացի սրանից հոգեբանները աշխատում են նաև առողջ մարդկանց հետ, որևէ խնդիր չունեցողների հետ, պահպանելու նրանց հոգեկան առողջությունը, օգնելու որոշակի իրավիճակներում ճիշտ որոշումներ կայացնելու, օրինակ աշխատելով հղիների հետ հոգեբանական աշխատանք տանելով, նրանց զերծ է պահվում բոլոր այն լարվածություններից, անհանգստություններից, որոնք որևէ խանգարման հետ ավերջ չունեն, բայց անհանգստացնում են տվյալ անձնավորությանը, այսինքն հոգեբանները աշխատում են նաև առողջ մարդկանց հետ, սա է հոգեկան առողջության խնդիր, այսինքն առողջ մարդկանց հոգեկան առողջությունը պահպանելը, ամրապնդելը, բարելավելը, մարդիկ, ովքեր ունեն հոգեկան առողջության հետ խնդիրներ, նրանց օգնելը, և մի շատ հետաքրքիր բան ձեզ ներկայացնում, մեր այսօրվա գործող հոգեբուժական օգնության մասին օրենքում կիրառվում է տերմինը հոգեկան հիվանդությամբ տառապող անձ, ինչը արդեն իր մեջ բավական մեծ ստիգմա է պարունակում։ Պարոն Սողոյան, դուք նշեցիք, որ օրենքի մեջ հենց սխալ արտահայտությամբ նշված այդ… Օրենքի մեջ ոչ թե սխալ արտահայտությամբ, այդ օրենքը ընդունվել էր 2004 թվականին, երբ որևէ մեկի ականջը չէր սղոցում հոգեկան խանգարումով տառապող անձ, ինչ այդ ժամանակ հոգեկան հիվանդից ավելի լավ ձևակերպում էր, քան հիմա, երբ որ արդեն նոր օրենքի նախագիծն է պատրաստվում, քանի որ այսօր կառավարությունը բավական բաց է աշխատում հասարակական կազմակերպությունների հետ, և որևէ նախարարություն, չի ասենք կլինի առողջապահության նախարարություն, աշխատանք և սոցիալական հարցերի նախարարությունը, բոլոր տեսակի խնդիրներով, որոնք առնչվում են հոգեկան առողջության հետ, անպայման ասոցիացիային ներգրավում է, երբ որ ներգրավել էր օրենքի նախագծի քննարկման մեջ, մենք այդ առաջարկությունը ներկայացրեցինք, տառապող բառը դուրս եկավ, որ լինում է հոգեկան առողջության խնդիրներ ունեցող անձ, այդ ձևակերպումը արդեն աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունում կիրառվում էր, իհարկե ոչ օրենքի հետ կապված հարցերում, իսկ հիմա ինչ վիճակում է օրենքի փոփոխությունը, հիմա օրենքի նախագիծը քննարկումների մեջ է, կներկայացվի վերջնական տեսքով կառավարություն, հետո կառավարությունից կգնա ազգային ժողով, այսինքն անգամ այդ ձևակերպումների մեջ կա մոտեցում ոչ միայն հասարակական սեկտորի մոտ, այլ նաև պետական կառույցներում, որ բավական լուրջ ուշադրություն է պետք դարձնել ընդ որում,
Եվ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը և առողջապահության նախարարությունը ունեն ռազմավարություններ, որոնք հաստատվել է կառավարության կողմից հոգեկան առողջության խնդիրներ ունեցող մարդկանց համար։ Կառավարությունը հաստատեց 14-ից 19 թվականների հոգեկան առողջության պահպանման և բարելավման ռազմավարությունը և ժամանակացույցը, որը ներկայացրել էր առողջապահության նախարարությունը, և հաստատված է նաև ալտերնատիվ խնամքի ծառայություններ ռազմավարությունը, որը աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը ներկայացրել, որը ուղղված է խնամքի մեծ հաստատությունների ապա ինստիտուցիոնալիզացմանը։ Շատ կարևոր խնդիր կա, որ ես հիմա ուզում եմ ներկայացնեմ, թարմ տվյալներ եմ ներկայացնում մահճակալների հետ կապված։ Ես հենց դա պետք է հարցնեի, պարոն Սողոյան, նախ մինչև մահճակալներին անցնելը, իսկապես այն վիճակագրությունը, ինչ նշվեց մեր տեսանյութում, մոտ 450 միլիոն մարդ և զարգացած արևմտյան երկրներում յուրաքանչյուր 7-րդ քաղաքացին հոգեկան առողջության խնդիր ունի, և որքան է դա իսկապես արտատպվում հայաստանյան վիճակագրությունում, որովհետև ես կարդացի, որ նույնիսկ տեսակետ կա, որ չկա մարդ, որ հոգեկան առողջության մի որևէ խնդիր կյանքի ընթացքում որևէ անգամ չունենա։ Այս դեպքում մենք ինչին ենք անվանում խնդիր և ինչին ենք անվանում հիվանդություն, խնդրում եմ վիճակագրությունը այս տեսակետից ներկայացրեք, հետո նաև անցնենք ռազմավարության մանրամասներին գուցե։ Բարի, ուրեմն առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ներկայացնում, որ ամբողջ աշխարհում 450 միլիոն մարդ ունի այս կամ այն հոգեկան խանգարումը։ Ունենալ հոգեկան խանգարում դա չի նշանակում լինել այնպիսի մարդ, ով բացի այդ հոգեկան խանգարումից ուրիշ ոչինչ չունի։ Ցանկացած մարդ, այդ թվում հոգեկան խանգարում ունեցողները, իրանք մարդիկ են իրենց բոլոր առանձնահատկություններով և յուրահատկություններով։ Եվ եթե մարդը ատամը ցավում է կամ գրիպով է հիվանդ, ոչ ոք իրան չի ասում, չէ՞, սա ատամնացավ է կամ սա գրիպ է։ Նույն ձևի պետք չի ասել հոգեկան խանգարում ունեցողներին։ Առավել ևս, որ բացի շատ քիչ տոկոս կազմող ծանր հոգեկան խանգարումներից, մնացած բոլորի դեպքում խանգարում ունեցող մարդիկ ոչնչով չեն տարբերվում մնացածներից առերևույթ, որևէ մեկ իրենց չի կարող տարբերակել, բացի մասնագետներից, այն էլ զրույցի ընթացքում, այսինքն շատ դեպքերում լինում է, որ մարդիկ ասում, ոնց ինքը հոգեկան խանգարում ունի, բայց շատ լավ նկարում է, շատ լավ շախմատա խաղում, կոմպյուտերից շատ լավ գիտությունների տեխնացիա կամ չգիտես ինչ, այդ բոլորը նորմալ է, այսինքն կարա մեկը, ասենք գրիպով հիվանդ կամ զարկերակային ճնշում ունեցող մարդը զարմանանք, որ ինքը ինչ-որ լավ բաներ կարողանում անի։ Իսկապես դրանք համեմատելի մեծություններ են, բժշկագիտությունը, երբ որ գրիպով հիվանդը և ասենք թե որևէ իրավիճակով պայմանավորված խանգարում ունեցող հոգեկան խանգարում ունեցող մարդը լրիվ իրար հավասար մարդիկ են։ Իրավիճակով պայմանավորված, ոչ թե ասենք ժառանգաբար, ուրեմն երկուսի մոտ էլ խանգարումը սկսում է ինչ որ ժամանակ, ինչ որ բանից, անցնում է ինչ որ ժամանակ, ինչ որ բանից։ Ուրեմն, երբ որ բժշկագիտությունը զարգացած չէր և հայտնի չէր, ինչ մեխանիզմով են առաջանում հոգեկան խանգարումները, տարբեր սնահավատություններ կային, ստիգման բավական մեծ էր, աստծու պատիժ էր, չգիտես ինչ էր և այլն։ Բայց հետո շատ լավ հայտնի է, որ որոշակի նյութերի շատացումը բերում է այս կամ այն հոգեկան խանգարմանը։ Եվ դեղերով ազդելով այդ նյութերի պակասեցնելով, մենք մարդուն դարձնում ենք այնպիսին, ինչպես որ մնացածներն են, այսինքն հասարակ բիոքիմիական երևույթներ են, որոնք բիոքիմիական մեխանիզմներով ազդելով մենք կարողանում ենք մարդուն կարգավորել և նրա մոտ որևէ խնդիր չի լինում։ Այսօր, ինչպես սոմատիկ հիվանդությունների ճնշող մեծամասնությունը բուժվում է և այդ մարդը ապրում է հասարակության մեջ, իր ընտանիքի հետ աշխատում է, ապրում է, նույն ձևի հոգեկան խանգարումների ճնշող մեծամասնությունը, որակյալ բուժօգնություն ստանալու դեպքում, ապրում է իր ընտանիքի հետ, ապրում է հասարակության մեջ, ինտեգրված է, որևէ խնդիր չունի։ Խոսքը գնում է ծանր խանգարումների մասին, որոնք առկա են։ Մինչև ծանր խանգարումներին ասելը, հիշեցնենք, որ առողջապահության համաշխարհային կազմակերպության կարգախոսներից է՝ չկա առողջություն առանց հոգեկան առողջության։ Եվ անկախտելի բաղադրիչն է միանշանակ մարդը հոգեկանի և մարմնականի միացումը, չի կարող լինել հոգեկան խանգարում առանց դրա մարմնական արտացոլումների, և ցանկացած մարմնական խնդիր ազդում է մարդու հոգեկանի վրա։ Բավական է մեզանից յուրաքանչյուրի ջերմաստիճանը 3 աստիճանով բարձրանա, և մենք այլևս այն նույն մտածող մարդը չենք լինի, ինչը որ ունենք հիմա, կամ բավական է մեր արյան մեջ շատ չնչին ավելանա որևէ հորմոնի
քանակությունը, այո, եւ էլի մեր մոտ տարբեր երևույթներ կարող, ասիկան մարմինը եւ հոգին իրար հետ փող կապակցված են։ Կան որոշ երկրներ, Անգլիայում կա այս տեսակի կարգախոս, չկա ընտանիք առանց հոգեկան խանգարման, եւ եթե իրոքնենք, չկան ընտանիքներ, որտեղ հոգեկան այս կամ այն խանգարումները չլինեն։ Եւ վերադառնանք նրան, որ բնակչության մոտ 25%-ը իր կյանքի ընթացքում ունենում է այս կամ այն խանգարումը, խանգարումը կարող է լինել դեպրեսիայի տեսքով, կարող է լինել որոշակի նևրոտիկ երևույթների տեսքով, որոնք ամենևին էլ վատը չեն ասում այդ մարդու մասին, ընդհանրապես ասում, որ ինքը հիվանդացել է, հիվանդացել է, բուժվել է, լավացել է, չի էլ բուժվել, էլի լավացել, ասեն գրիպով հիվանդ մարդիկ բուժվում են, էլի լավանում են, 7 օրում չեն բուժվում, 1 շաբաթում են լավանում, այդ տեսակի ասույթ է։ Այնուամենայնիվ, պարոն Սողոյան, այո, այն խարանն ու խտրականությունը, որ դուք նշեցիք, թե որքան խիտ էին տարիներ առաջ, մի քանի տասնամյակ առաջ հատկապես, եւ աստիճանաբար գնալով իհարկե վերաբերմունքը փոխվում է հասարակության, բայց օրինակ ներառական կրթության մասին, երբ մենք հատկապես վերջին շրջանում շատ են խոսվում այդ մասին, ես օրինակ նկատում եմ, որ դեռևս դպրոցներում խարանն ու խտրականությունը պահպանվում է եւ հատկապես հոգեկան առողջության խնդիրներ ունեցող երեխաների նկատմամբ, եւ այն ծնողները, ում երեխաների դասարանում պետք է սովորին նման խնդիր ունեցող երեխա, մի տեսակ խուսափում են եւ կամ անտեղյակությունից չգիտեն ինչպես պահել իրենց, խնդրում եմ ձեր խորհուրդը որպես մասնագետ այդ ծնողներին, այդ ուսուցիչներին, իհարկե ուսուցիչները համապատասխան վերապատրաստումներ անցնում են եւ ավելի տեղեկացված են, ինչն է, որ պիտի հանգստացնի շրջապատի մարդկանց։ Նախ ներառական կրթության հետ կապված ես մի մեջբերում եմ ուզում անել, հոկտեմբերի 1-ի գիտաժողովի ժամանակ կրթության գիտության նախարար պարոն Աշոտյանի ելույթից, ով ասաց, այս ներառական կրթության, մոտավորապես եմ ասում, էլի ներառական կրթության արտաքին ձևակերպումն է, որ դա պետք է այն մարդկանց, ում համար մենք անում ենք ներառական կրթություն, այսինքն խնդիրներ ունեցողներին, իրականում դա մեզանից յուրաքանչյուրին է պետք, որպեսզի մենք կարողանանք այնպեսի սերում դաստիարակենք, որը լինի տոլերանտ, որը չունենա այն ագրեսիվությունը, որովհետև շփվելով խանգարում ունեցող մարդկանց հետ կապ չունի սոմատիկ կամ հոգեկան խնդիրներ ունեցող, երեխան ավելի բարի է դառնում, ավելի հանդուրժող է դառնում, սկսում է հասկանալ, որ այդ մարդը իրենց նման մարդ է, իրենցից մեկը։ Իվերջո ոչ մեկը ապահովագրված չէ, որևէ խնդրից։ Որևէ մեկը ապահովագրված չէ եւ յուրաքանչյուրը սկսած մարմնական թե հոգեկան թե որևէ խնդրից, այսինքն Աստված ստեղծել է մարդկան, ստեղծել է հիվանդությունները, այդ հիվանդությունները մարդկության պատմության ընթացքում միշտ ուղեկցում են մարդկանց, եւ որևէ հիվանդության վերացումը ծնում է այլ հիվանդություններ, եթե հիշում ենք անցած դարի կեսերից հետո երկրորդ կեսին հայտարարվեց, որ մոլորակը այլևս ազատ է ծաղիկ հիվանդությունից։ Ինչ էր ծաղիկ հիվանդությունը? Ծաղիկը վիրուսային ճանապարհով տարածվող մահացու հիվանդությունն էր։ Կարճ ժամանակ չանցավ, հայտնվեց սպիդը, այսինքն մարդու իմունոդեֆիցիտի համախտանիշի հիվանդությունը, որը էլի վիրուսային ճանապարհով փոխանցվող մահացու հիվանդություն է։ Միշտ հիվանդությունը պետք է ուղեկցի մարդկանց, միշտ մարդիկ պետք է հիվանդանան, կարևոր է այդ հիվանդանալու դեպքում մենք կարողանում ենք ապահովել կյանքի որակը, եւ այսօրվա համաշխարհային հոգեբուժական կազմակերպության կազմակերպիչները, որոնց կարծիքը ամբողջ աշխարհում են ընդունված, հետեւյալ մոտեցում ունեն։ Ինչ ձևակերպում ուզում է տանք հոգեկան առողջության կամ հոգեբուժական ծառայությունների գնահատականը հետևյալն է. արդյոք հոգեկան խանգարում ունեցող մարդիկ միջին կյանքի տևողությունը էլի 10-ից 15 տարի ցածր է, քան այդ խնդիր չունեցողները, եւ ինչքան խանգարում ունեցող մարդ է աշխատանքով ապահովված, այսինքն այս երկու խնդիրն է, որտեղ մնացածը այսօր արդեն զարգացած երկրները լուծել են բուժման հետ կապված հարցերը, գործնականում բուժավելու հետ կապված ավելի շատ սոցիալական հարթակ է սոցիալականի մասն է, որովհետև այնտեղ մարդու մոտ խնդիրը առաջացավ, անմիջապես տանն է որակյալ բուժումը լավ պայմաններում եւ անմիջապես վերադառնում է հասարակություն։ Մեր մոտ էլ արդեն սկսվել է այդ գործընթացը, իհարկե ոչ ամբողջ թափով, եւ եթե բոլոր այն ծրագրերը, որոնք նախատեսված են, իրականացվեն, ապա 19 թվականից հետո մեր ծառայությունները գործնականում չեն զիջի արևմտյան երկրների ծառայությունների։ Պարոն Սողոյան, մենք ունենք հեռախոսազանգ, լսենք հեռուստադիտողին։ Ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իմ տղայի թվում է, թե իրեն հետևում են անընդհատ։ Այ այդպիսի բան ունի, իր մասին վատ բաներ են խոսում, հետևում են։ Ինքը այդ ձևի տենց մտքեր ունի։
Հիմա ինքը դեղ խմում է, ես ուզում եմ իմանալ, ինչքան ժամանակ պետք է խմի, էդի միջև կյանքի վերջը պետք է այդ խմի, էդ հիվանդությունը վերջը բուժվում է թե չէ, արդեն մոտավորապես 11 տարի կլինի ինքը այդ դեղերը օգտագործում է, տարբեր բժիշկների մոտ ենք եղել, հիմա արդեն այս վերջին բժշկի տված դեղը լրիվ ուրիշ, ամեն մեկը տարբեր դեղեր են տվել, այս վերջինը ու բժիշկն ասում է, որ անընդհատ պետք է խմի, ուզում եմ իմանալ էդի վերջը այդ բուժում մտկերից, այդ կպչուն մտկերից, վատ մտկերից ինքը բուժվելու է թե չէ, եւ հետո իրան թոշակ հասնում է թե չէ, կարգ հասնում է, եւ հետո խնդրում եմ իմանալ, արդյոք դուք զբաղվում եք բուժմամբ եւ որտեղ է ձեր կլինիկան? Շնորհակալություն. Իսկ վերջի հարցից, ես ինքս հիվանդներով չեմ զբաղվում, ավելի շատ կազմակերպական հարցերով եմ զբաղվում, բայց բավարար տեղեկացված ենք, որտեղ ինչ մասնագետներ կան և որ խնդրով հատկապես ովքեր են տեղեկացված։ Հաղորդումից հետո գուցե հեռախոսահամարը ավելի մանրամասն կփոխանցենք։ Հաջորդը, ինչ վերաբերում է ամբողջ կյանքում դեղ խմելուն, ուրեմն այսօր կան բազմաթիվ հիվանդություններ, որոնցով հիվանդ մարդը ամբողջ կյանքում պետք է խմի իր դեղերը, որպեսզի կարողանա ապրել, աշխատել, ինտեգրվել հասարակության մեջ, օրինակ շաքարային դիաբետ ունեցողները ամբողջ կյանքում իրենց դեղը պետք է խմեն, որտեղ եթե չխմեն, իրենց օրգանիզմը շատ արագ ավելի խիստ կաղտահարվի և կունենան լուրջ առողջական խնդիրներ։ Եթե խմում են դեղերը, ապրում են առողջ և երջանիկ մնացած մարդկանց նման, ընդամենը ի տարբերություն մնացածներ, ովքեր ամեն օր հաց են ուտում, ամեն օր ջուր են խմում, աղել են ուտում, նույն ձևի մի դեղ ավելա, ինքը խմում ընդհանրապես մնացած բան, նույն ձևի զարկերակային գերճնշում ունեցող հիվանդները ամբողջ կյանքի ընթացքում պետք է խմեն դեղերը, որպես իրենց ճնշումը չբարձրանա, որպես իրենք առողջական լուրջ խնդիրներ չունենան, նույն ձևի կան հոգեկան խանգարումներ, որոնց դեպքում մարդը ամբողջ կյանքի ընթացքում պետք է օգտագործի այդ դեղորայքը, որպեսզի խնդիրներ չունենա։ Այդ տեսակի հիվանդությունները ամբողջ հիվանդությունների մեջ կազմում են նենց 3-7% բոլոր հոգեկան խանգարումների մեջ, որ ամբողջ կյանքի ընթացքում պետք է դեղ խմի, կազմում են մոտավորապես 3-7%, մնացած բոլորի դեպքում բուժումը ունի սկիզբ, ունի ավարտ։ Հաջորդը, մտքեր, որ հետևում են, կարող են լինել դրանք զառանցական մտքեր, կարող են լինել կպչուն մտքեր, զառանցական մտքերի դեպքում մարդը չի հասկանում այդ մտքերի սխալ լինելը, կպչուն մտքերի դեպքում մարդը հասկանում է, որ այդ միտքը սխալ միտք է, բայց չի կարողանում նրանից ազատվի, սրանք տարբեր հիվանդությունների ժամանակ հանդիպող ախտանիշեր են։ Տվյալ ընդհանրապես, երբ որ կներեք ես տեսակի բան եմ ասում, բայց երբ որ հիվանդի հարազատ ասում է, տարբեր բժիշկների մոտ են գնացել, ոչ մեկից չեն կարողացել լիակատար օգնություն ստանալ, ընդամենը թողների ինձ մեր հեռուստադիտողը, կարող են կեզրակացնել, որ իրենք հետևողական չեն եղել, սպասել են արագ արդյունքի, որը չեն ստացել, դադարեցրել են դեղորայքի ընդունումը, կամ ստացել են արդյունք, որից հետո արդեն չեն լսել բժշկին և դադարեցրել են դեղորայքի ընդունումը։ Մեկ բան պարզ է, որ հիվանդի, նրա հարազատի լավագույն բարեկամը դա բժիշկն է, դա այն մասնագետն է, ում հետ ինքը աշխատում է, և ցանկացած խնդրի դեպքում ինքը պետք է դիմի իր բժիշկին։ Ենթադրենք, բժիշկ ջան, դու ինձ դեղերը նշանակել ես, ես մի շաբաթ խմում կամ երկու շաբաթ խմում եմ, այդ դեղերը չեն օգնում, ինձ խնդրում ուրիշ դեղ նշանակեք կամ ինձ բացատրեք, այսինքն պետք չի, եթե բուժումից մենք դժգոհ ենք կամ բավարարված չենք, գնալ մեր հարևանների, հարազատների, ուրիշների հետ խորհրդակցել, մենք պետք է խորհրդակցենք այն բժշկի հետ, ում հետ մենք աշխատում ենք, յուրաքանչյուր, նա է ծանոթ հիվանդության պատմությանը, բացի դա, յուրաքանչյուր քաղաքացի, յուրաքանչյուր առողջության խնդիր ունեցող մարդ, անկախ նրանից հոգեկան խանգարում ունի թե մարմնական, եթե բավարարված չէ մի բժշկից, հանգիստ կարող է գնալ ուրիշի մոտ, որևէ լավ բժիշկ չի նեղանա, եթե հիվանդը ասի, ես երկրորդ կարծիք եմ ուզում, ում խորհուրդ կտա կամ ինքը ճշտի, այսինքն երկրորդ կարծիքը պետք է լինի մասնագետի կարծիք, ոչ թե հարևանի կարծիք կամ այլ ոչ մասնագետ, ուրիշ մասնագիտության բժշկի կարծիք, դա շատ լավ կիրառվում է բոլոր հարաբերականորեն ձևակերպենք։ Պարոն Սողոյան, իսկ կպչուն մտքերի դեպքում հեռուստադիտողը նշեց նման արտահայտություն, ձեր մեկնաբանությամբ նման խնդիր փաստորեն կա,
11 տարի շարունակ, ինչպես նա նշեց, դեղորայք ընդունելուց հետո նույնպես շարունակվում, այսինքն դա այն խնդիրներից է, որ իսկապես ամբողջ կյանքում պետք է մենք կարողանանք դիֆերենցիալ, որպեսզի մեր ասածը հանգարսախալ չանդրադառնա։ 11 տարի անընդմեջ իրանք կատարել են բոլոր այն, ինչ որ բժիշկները ասեն, թե ընդմիջումներ են եղել այդ ընթացքում։ Եթե օրինակի համար 11 տարի հետևողական մարդը բուժվում է եւ արդյունք չկա, այստեղ կարող եք մտածել ոչ այնքան բարենպաստ ելքով հիվանդության մասին, բայց ես կներեք համոզված եմ, որ այստեղ ավելի շատ անհետևողականություն է ցուցաբերվել։ Պարոն Սողոյան, ունենք հեռախոսազանգ, լսենք հեռուստադիտողին։ Ալո։ Ալո։ Բարև ձեզ։ Պարոն Սողոյան, դուք նա շատ հետաքրքիր ասում եք, որ պետք է նման հիվանդներին վերաբերվեն որպես ուրիշ տիպի հիվանդների, բայց չէ՞ որ հենց հոգեբուժանի աշխատողներն իրենք նման հիվանդներին վերաբերվում են որպես գժերի։ Ես դա ասում եմ, որովհետև անձամբ իմ հարազատի օրինակով եմ բախվել այդ խնդրին դրա համար։ Եվ երկրորդն էլ ուզում եմ իմանալ, այդ տեսակի հիվանդների տանը, երբ որ մենք խնամում ենք, ո՞նց պետք է վերաբերվենք իրանց։ Անենք այն ամենը, ինչ իրենք ցանկանում են, թե կոպիտ, մերժողական, մի քանի խոսք ցանկանայի, որ այդ հարցի վերաբերյալ ասեիք, շնորհակալություն։ Առաջինը, ընդհանրապես հորդոր է, կոչ է, պահանջ է բոլորին զերծ մնալ նման պիտակավորում պարունակող բարերից, որը ես չեմ ուզում կրկնել։ Եթե որևէ տեղ աշխատող մասնագետը իրեն թույլ է տալիս նման արտահայտություն, հանգիստ կարող եք ասել, մենք հետևողական կլինենք, որ վերաբերմունքը փոխվի, իսկ եթե չփոխվի, տվյալ անձնավորությունը կարող է զրկվել իր աշխատանքից, որովհետև եւ օրենքով, եւ մարդկային բոլոր մոտեցումներով յուրաքանչյուր մարդ արժանի է հարգանքի անկախ հիվանդությունից, եւ այս տարվա կարգախոսը հենց հոգեկան առողջություն եւ արժանապատվությունն է, որը իր մեջ այդ ամբողջ կոմպլեքսը ներառում է։ Բացի դա, յուրաքանչյուր դեպքը ինքը յուրովի է, ես կուզենայի, որպեսզի մեր հեռուստադիտողը հասկանա, դեպքեր կան, որ պետքա չանել այն, ինչ հիվանդն է ասում, դեպքեր կան, երբ իր ասածով պետքա լինի խորհրդակցեք ձեր մասնագետի հետ, ով զբաղվում է ձեր հիվանդով, ձեր լավագույն բարեկամն է այն բժիշկը, ով զբաղվում է ձեր հիվանդով։ Եթե բավարարված չեք, փոխեք բժշկին, բայց առանց բժշկի որևէ գործողություններ մի ձեռնարկեք, շատ կարևոր է դա։ Հասկանալի է։ Պարոն Սողոյան, անդրադառնանք նաև մահճակալներին։ Մեզ մոտ իհարկե գործում են մեծ հոգեբուժական հաստատություններ, մի քանիսն ընդ որում, եւ արդեն 1 տարի եւ գուցե եւ ավելի շատ, որ այն խոսակցություններն են պատտվում, որ շատ է մահճակալների թիվը եւ պետք է դրանց թիվը կրճատել, փոխարենը ավելի ամբուլատոր ծառայությունների քանակը մեծացնել, այսպես եթե կարելի է դա ձևակերպել, եւ իրոք լոգիկային մոտ է, եթե դուք նշում եք, որ այնպիսի խնդիրները, որ հոգեկան հիվանդություններ են համարվում եւ ամբողջ կյանքի ընթացքում բուժման կարիք կա եւ անմիջական հսկողություն 7% են կազմում, բնական է, որ ժամանակավոր խնդիրները կարելի է ամբուլատոր, ինչպես ասենք, մարդու աչքի մեջ ինչ-որ բան է անկել, գնում է, հանում է եւ վերադառնում է տուն։ Կան ինչ-որ քայլեր արդեն ձեռնարկված, որ Հայաստանում գնանք այդ ուղղությամբ։ Ընդհանուր համաշխարհային տենդենսները գնում, որ ամբողջ աշխարհում պակասեցվում են հոգեբուժական մահճակալների թիվը։ Եթե մենք վերենք լուծում առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալները, նրանք հրապարակում են ատլասներ կամ զեկույցներ հոգեկան առողջության վերաբերյալ ամբողջ աշխարհի մակարդակով, եւ այս թվերն եմ ես ուզում ներկայացնել։ 100 000 բնակչին եղել է 2001 թվականին ամբողջ աշխարհում բաժինակնող 16 մահճակալ 100 000 բնակչի հաշվարկով, իսկ 2014-ին դարձել է 6.68 մահճակալ, այսինքն 2 անգամից ավել պակասել են աշխարհում հոգեբուժական մահճակալների
թիվը, ընդհանրապես հոգեբուժական մաճակալների պակասը։ Բայց դա չի նշանակում, որ խնդիրներն են պակասել։ Խնդիրները չեն պակասել, խնդիրների ծանրությունն է պակասել, խնդիրների նկատմամբ մոտեցումն է պակասել, հարթությունը տեղափոխվել է արտահիվանդանոցային ծառայություններ։ Եթե մենք վերցնենք մեխանիկորեն պակասացնենք մաճակալների թիվը եւ չենք զարգացնում արտահիվանդանոցային ծառայությունները, մենք պրոբլեմ ենք ստեղծում բոլոր այն մարդկանց համար, ովքեր կարիք ունեին բուժման։ Եթե մենք զարգացնում ենք արտահիվանդանոցային ծառայությունը եւ սրան զուգահեռ կրճատում ենք մաճակալների թիվը, մենք շատ լավ գործ ենք արած լինում։ Դրա համար իսկ մեզ մոտ ինչ է դա համար է հաստատվում ռազմավարություն, որը քայլերի հաջորդականությունն է ենթադրում, որտեղ ոչ թե մի բան անում ենք, հետո մտածում ենք, այլ մտածած ենք լինում, գործողությունների պլան ենք մշակացնում եւ սկսում ենք իրականացնել։ Այստեղ շատ կարեւոր է մասնավոր կազմակերպությունների ներգրավումը գործընթացի մեջ, որովհետեւ անգամ ամենահարուստ պետությունները միևնույնն է չեն կարող լուծել բոլոր հոգեկան առողջության խնդիրները, բացի դա, եթե մարդը ֆինանսական խնդիր չունի եւ ուզում է ավելի որակյալ պայմաններում ստանալ նույն բուժօգնությունը կամ ավելի որակյալ բուժօգնություն, նրա համար պայման է պետք ապահովել։ Այսօր մեր հոգեբուժական բոլոր ծառայությունները պետական պատվերով են իրականացնում։ Այսինքն անկախ մարդու ամսական եկամուտը $1,000,000 է, թե նա պաստառու է, նրանց համար պետությունը համարում է ապահովում է անվճար հոգեբուժական օգնություն, ինչը սկզբնական առաջիացքից շատ մարդասիրական մոտեցում է ցուցաբերած, անկախ քո սոցիալական վիճակից քեզ մատուցում են անվճար ծառայություն։ Բայց եթե ծառայությունները մատուցումը բնականաբար պետությունը պետքա մատուցի այն պայմաններում, որում ինքը պետությունն է գտնվում, եթե պետությունում սոցիալ-տնտեսական վիճակը բարվոք չէ, չի կարող իր մատուցած ծառայություններում պայմանները լինեն բարվոք, բնականաբար պետք է լինեն համապատասխան, այսինքն այսօր մենք կարող ենք փաստել, որ կապիտալ ներդրում հոգեբուժական ծառայություններում վերջի 25 տարում չի իրականացվել, հետևաբար նրանք չեն կարող լավ պայմաններ ունենալ։ Այս ժամանակ պետք է մասնավոր ծառայություններին նպաստել, որպեսզի զարգանան, նրանք իրենց վրա կվերցնեն, այսպես ասած, ավելի ֆինանսապես կայուն խմբերի ծառայությունները, իսկ խնդիրներ ունեցող, տնտեսական խնդիրներ ունեցողների համար գումարը արդեն ավելի շատ կլինի, կկարողանան ավելի լավ պայմաններ ապահովել։ Իհարկե սա գործընթաց է, որը սկսվել է մոտ 3-4 տարի առաջ եւ աստիճանաբար զարգանում է, այսինքն մասնավոր հոգեբուժությունը մեր մոտ իր առաջի քայլերն է անում, իսկ մասնավոր հոգեկան առողջության ծառայությունների դեմս հոգեբանական, հոգեսոցիալական օգնության կենտրոններն ենք արդեն մի 5-10 տարի է, որ բավական կայուն իրենց տեղը ունեն եւ աստիճանաբար ավելի զարգանում։ Այսինքն մենք էլ գնում ենք համաշխարային քայլերին զուգընթաց, մենք չենք կարող չգնալ, անգամ Ճապոնիան, ով ամենամեծ թվով մահճակալները ունի, որտեղ համարում են, որ հոգեկան խանգարում ունեցողը պետք է լինի հիվանդանոցում եւ դա ավելի լավ է, քան թե լինի բանտում կամ փողոցում, եւ Ճապոնիայում հոգեկան միակ երկիրն է, որտեղ խանգարում ունեցողների եւ մահճակալների թիվը գործնականում հավասար է, բայց անգամ նրանք արդեն ոտք են դրել դեպի բարեփոխումների ճանապար եւ սկսում են աստիճանաբար մտածել ոնց անեն, որ կրճատեն իրենց մահճակալների թիվը։ Պարոն Սողոյան, շատ շնորհակալ եմ զրույցի համար։ Իհարկե, ինչպես նկատեցիք, ես իմ հարցաշարին նույնիսկ հայացք չնետեցի, որովհետև չկարողացա հասցնել անդրադառնալ հիմնական հարցերին, թեման իսկապես շատ-շատ մեծ է, բայց եւ հագեցած զրույց էր, ինչի համար իսկապես շնորհակալ եմ։ Կարծում եմ, եթե առիթ հնարավորություն լինի մեկ անգամ եւս արժե, որ հանդիպենք եթերում կրկին, որպեսզի մյուս հարցերին հյուրընկալվել։ Ուրախ եմ, շատ շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք խոսում էինք հոգեկան առողջության եւ Հայաստանում հոգեկան առողջության խնդիրների մասին, դեպի ուր ենք մենք գնում, եւ ինչպես հավաստիացրեց մեր հյուրը, հոգեբուժական հայկական ասոցիացիայի նախագահ Արմեն Սողոյանը, մենք այս տեսակետից այս ոլորտում նույնպես փորձում ենք համընթաց քայլել համաշխարային տենդենցներին եւ կրճատել հոգեբուժարաններում հոգեկան հիվանդությունների, հիվանդներին սպասարկող մահճակալների թիվը փոխարենը ավելացնելով մասնավոր ծառայությունները, որովհետեւ հոգեկան խնդիրները, հոգեկան առողջության խնդիրները նույնպես կարող են լինել ժամանակավոր, այսինքն հիմնականում դրանք ժամանակավոր են, եւ ընդհանրապես 7%-ն է, որ իսկապես ստացիոնար բուժման կարիք ունի, այնպես որ մեզ մնում է որպես հասարակության անդամներ հիշել, որ պետք է բացառենք խարանն ու խտրականությունը նման խնդիրներ ունեցող մարդկանց նկատմամբ, որովհետև դրանից ապահովագրված չէ ոչ մեկը մեզանից։
Մինչ վաղը, մեր հաջորդ հանդիպումը վաղն է, նույն ժամին, առողջ եղեք։